Լիլիթ Զաքարյանն անունով Facebook-ի անօգտատերը իր էջում գրառում է կատարել։ Սեպտեմբերի 27-ի առավոտ աչքերս բացեցի ու հեռախոսս վերցրեցի։ Առաջին լուրը, որ տեսա, պատերազմ է սկսվել։ Եղբայրս բանակում էր։ Արագ զանգեցի ամուսնուս, հարցրեցի. «Պապայիս հետ է ինքը»։ Ասացի, «Պապա ստեղյակ է»։ Ասաց, որ չգիտեին։ Ամբողջ օրը անհանգիստ, նեղված զանգի էինք սպասում։ Երեկոյան շատ ուշ եղբայրս զանգեց, ասաց, «Լավ եմ, ուրախացանք, աշխարհը մերն էր»։ Ու այդպես ամեն օր մինչև հոկտեմբերի 23-ը։ Ինքը զանգում էր, ասում էր, «Լավ եմ, ամեն ինչ նորմալ է»։ Հոկտեմբերի 23-ին զանգեց հոր եղբորս տղային, ասաց, որ տեղը փոխում են ու չի կարողանա զանգել։ Ընկերուհուն էլ խնդրել էր, որ գնա եկեղեցի մոնվառը իր համար։ Ես պատերազմի ամբողջ ընթացքում վստահ էի, որ իրեն ոչ մի բան չի լինելու, ու ոչ մի անգամ մտքովս չէր անցել, որ ինքը կզոհվի։ Հոկտեմբերի 25-ին Վարդանավանքի ուխտներ։ Բոլորովս գնացինք այնտեղ իր համար աղոթելու։ Մոմս ոչ մի ձև չէր վառվում, հանգում էր, ուզում էի աղոթեի, չէր ստացվում, բայց մեկ ավստահ էի, որ ինքը լավ է։ Մտքովս էլ չէր անցնում, որ ինքը էլ չկա։ Նոյեմբերի 1-ին իմացա լուրը ու էլի չէի հավատում, ասում էի, ինքը չի հաստատ, մինչև իր սպին չտեսնենք, չենք հավատա։ Սպին այդպես էլ չտեսանք, բայց ԴՆԹ-ն հաստատեց, ինքն էր։ Մինչև հիմա էլ չեմ հավատում, որ Վարդանը չկա, ինքը կա, ինքը միշտ մեր հետ է, ամեն տեղ։